Վերաքննիչ քաղաքացիական դատարանի դատավոր Անի Մխիթարյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք նա հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Շիրակի մարզի Գյումրի համայնքում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք դատավորը տարեսկզում հայտարարագրել է 2008 թվականի արտադրության Նիսան ավտոմեքենա, սակայն տարվա ընթացքում 8.290.000 դրամով ձեռք է բերել 2016 թվականի արտադրության Նիսան ավտոմեքենա։ Արդյունքում նա տարեվերջում ունեցել է 2 շարժական գույք։ Որպես եկամուտ դատավորը հայտարարագրել է 253.213 դրամ աշխատավարձ Եվրոպական համալսարան հիմնադրամից, 10.140.000 դրամ ստացված փոխառություններ Հայ Էկոնոմբանկից, 12.868.217 դրամ աշխատավարձ Վերաքննիչ քաղաքացիական դատարանից, 45.831 դրամ աշխատավարձ Արդարադատության ակադեմիայից, 7.547.915 դրամ ստացված փոխառություններ Արջին Բանկից և 1.124.037 դրամ այլ եկամուտներ, որի վճարման աղբյուր նշված է Հայաստանի Հանրապետությունը։ Տարեվերջում Մխիթարյանը 15.723.801 դրամի չափով փոխառություն է ունեցել քաղաքաշինության կոմիտեում։ 2020 թվականի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 1.220.797 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 21 միլիոն դրամ և 77.000 դոլար։ Դատավորի հետ համատեղ բնակվող Գոհարիկ Մովսիսյանը, որպես անշարգույք, հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի կենտրոնում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես եկամուտ նա հայտարարագրել է 506.400 դրամ կենսաթոշակ, 2020-ի տարեվերջում նրա կանխիկ միջոցները կազմել է 5000 դոլար։